Ողջույն, տոնական բարձր տրամադրությամբ եթերում կյանքի համն է։ Շատ քիչ ժամանակ է մնում, որպեսզի հրաժեշտ տանք 2012-ին եւ մուտք գործենք 2013 թվական։ Իսկ այսօր մեր եթերում կփորձենք հասկանալ, թե ինչպես է պետք դիմավորել ջրային սև օձի տարին եւ ինչ են խորհուրդ տալիս մեզ բժիշկները։ Այս ամենը կարող եք դիտել մեր եթերում։ Ամանորի սննդակարգ, ինչպես սնվել, որպեսզի չծանրաբեռնենք աղեստամոքսային համակարգը։ Ինչպես դիմավորել նոր տարին եւ ինչ կերակուրներ պատրաստել, որպեսզի գոհացնենք ջրային սև օձին։ Ինչպես են դիմավորում ամանորը մեր մոլորակի այլ բնակիչները։ Այս ամենը դիտեք մեր եթերում։ Ուշադրություն! Դելտա կլինիկը ամանորյա տոներին ընդառաջ աննախադեպ անակնկալ է մատուցում բոլորին։ Կենտրոնը համալրված է նոր 3D ձևաչափով սոնոգրաֆիկ սարքով։ Հետազոտությունն արժե ընդամենը 3000 դրամ։ Անոթների դուպլեքս հետազոտություն, էխոսրտագրություն եւ այլ օրգան համակարգերի ստուգում։ Շտապեք օգտվել այս հիանալի առաջարկից։ Հասցե Թամանյան 6 Կասկադի հարևանությամբ։ Հեռախոսահամար 500 560։ Ամանորյա սննդակարգ, ինչ կերակրատեսակներով է պետք սնվել, որպեսզի աղեստամոքսային համակարգում խնդիրներ չառաջանան։ Այս մասին կխոսեն մեր բժիշկները, իսկ մենք դիտում ենք։ Շուտով ամանորյա տոներն են։ Բոլորս պատրաստում ենք տարատեսակ համեղ ուտեստներ, աղանդներ, աղցաններ։ Բոլորը հավաքվում են մի սեղանի շուրջ եւ համտեսում են տարատեսակ սննդատեսակներ։ Այցելում ենք հարազատներին, ընկերներին, բնականաբար նման մթնոլորտում պահպանել դիետաներ կամ պահպանել նորմալ քաշը, չավելացնել կիլոկալորիաներ հնարավոր չէ։ Այնուամենայնիվ, կփորձենք այսօր անդրադառնալ այն սննդատեսակների, որոնց շնորհիվ հնարավոր կլինի չավելացնել ամանորյա տոների ընթացքում ձեր մարմնի զանգվածը։ Խորհուրդ չի տրվում սոված ժամանակ նստել սեղանի շուրջ։ Օգտվեք քիչ-քիչ, համտեսելով բոլոր տարատեսակները։ Աղցաններ պատրաստելիս ցանկալի կլինի օգտագործել ցածր կալորիականությամբ կամ յուղայնությամբ մայոնեզ կամ քամած մածուն։ Աշխատեք շատ օգտագործել մրգեր։ Մրգերից հատկապես խորհուրդ ենք տալիս օգտագործել կանաչ խնձորը, քանի որ այն ցածր կալորիականություն ունի։ Պարունակում է իր մեջ պեկտին։ Այն այտուցվում է ստամոքսում, բերելով լցելիության զգացողությանը, եւ ստամոքսից դեպի գլխուղեղ փոխանցվում են իմպուլսներ հագեցվածության մասին։ Այսինքն մենք խաբում ենք ստամոքսին օգտագործելով կանաչ խնձորը, ստեղծելով ֆոն, կարծես թե մենք հագեցած ենք։ Խորհուրդ է տրվում մրգերից օգտագործել թուրինջը, այն ունի ցածր գլիկեմիկ ինդեքս, այսինքն օգտագործելով 1 հատ թուրինջ երկար ժամանակ քաղցի զգացողություն անձը չի ունենում։ Բնականաբար օրվա ընթացքում օգտագործելով 2-ից 3 հատ թուրինջ կարող եք պահպանել նորմալ քաշը կամ ամանորյա տոներից հետո օգտագործեք բեռնաթափման օրեր թուրինջի օգտագործումով։ Բանջարեղենից խորհուրդ ենք տալիս օգտագործել սպիտակ լոբին։ Այն թույլ չի տալիս պարզ ածխաջրերի ներծծումը եւ բնականաբար մաքրում է աղիները հավելյալ սննդից։ Աշխատեք օգտագործել նեխուր, քանի որ այն բոլորովին չի ներծծվում աղեստամոքսային տրակտում։ Տրանզիտոր մտնելով աղեստամոքսային տրակտ այն դուրս է գալիս, իր հետ դուրս բերելով մնացած սննդային մասաները։ Խորհուրդ ենք տալիս օգտագործել այնպիսի համեմունքներ, որոնք արագացնում են նյութափոխանակությունը։ Դա դարչինն է։ Դարչինը արագացնում է նյութափոխանակությունը, էներգիայի ստացումը ճարպերից, այսինքն դեպոյից վերցնում է ճարպը, վերածում է էներգիայի, որը անհրաժեշտության դեպքում մենք ծախսում ենք օրվա ընթացքում։ Օգտագործեք սև բիբար, այն նույնպես արագացնում է նյութափոխանակությունը, հատկապես ճարպերի քայքայումը։ Օգտագործեք մորի, քանի որ այն իր մեջ ներառում է կետոմալին։ Դա քիմիական միացություն է, որը ապահովում է ներբջջային ճարպի ուտիլիզացիան, այսինքն դուրս է բերում բջջի ներսից ճարպը, վերածում է այն էներգիայի, որը մենք օգտագործում ենք օրվա ընթացքում։ Ամանորյա տոներին հնարավոր չէ զերծ մնալ ալկոհոլի օգտագործումից, բայց այնուամենայնիվ, եթե դուք ցանկանում եք պահպանել ձեր գեղեցիկ կառուցվածքը, ապա հնարավորինս զերծ մնացեք ալկոհոլի օգտագործմանը, քանի որ այն ունի բարձր կալորիականություն եւ 1 գավաթի օգտագործումը բավականին կիլոկալորիա է ձեր օրվա ռացիոնի համար։ Բացի այն, շատ հաճախակի առաջանում է ալկոհոլային ինտոքսիկացիաներ, կամ ձեզ մոտ, կամ ձեր հարազատների մոտ, եթե առաջանում է նման ալկոհոլային ինտոքսիկացիա հաջորդ օրը, որը ռուսերեն անվանում ենք պախմելնի սինդրոմ, ապա ինչպես պայքարել նման երևույթի
առաջացման դիմաց եւ որպեսզի չխափանվեն մնացած ամանորյա օրերը, անհրաժեշտ է կատարել հետեւյալը. եթե առաջացել է ալկոհոլային ինտոքսիկացիայի նշաններ, ձեր հարազատներին առաջարկեք 2 լիտր մաքուր հեղուկ։ Նա այն պետք է օգտագործել 40 րոպեվա ընթացքում, որպեսզի ինտոքսիկացիա երևույթները անհետանան եւ բարելավենք իրավիճակը։ Խորհուրդ չի տրվում օգտագործել հաջորդ օրը 1 բաժակ ալկոհոլ, որպեսզի անհետանան ինտոքսիկացիա երևույթները։ Դա սխալ է։ Ճիշտ օգտագործումը դա հեղուկն է, մաքուր վիճակում, շատ քանակությամբ եւ կարճ ժամանակահատվածում։ Պախմելնի սինդրոմի հանման համար, այսինքն ալկոհոլային ինտոքսիկայի սիմպտոմները հանելու համար, հիմնականում դա գլխացավն է, ընդհանուր թուլությունն է, սրտխառնոցն է, բերանում չորության զգացողությունն է։ Այս սիմպտոմները հանելու համար անհրաժեշտ է օգտագործել 1 հապ ասպիրին։ Նա առաջացնում է կայուն միացություն ալկոհոլի տոքսիկ նյութերի հետ եւ թույլ է տալիս սիմպտոմների իսպառ անհետացմանը։ Շատ հաճախակի օգտագործում ենք թթու մարինատված հեղուկներ։ Իհարկե, դա ժամանակավոր բարելավում է վիճակը, բայց սա կայուն միացություն չէ եւ ժամանակ անց այն միացությունը նորից տարանջատվում են եւ տոքսինների քանակը հավելանում է այրան մեջ։ Իսկ ասպիրինը առաջացնում է կայուն միացություն եւ սիմպտոմն է հանում եւ ինտոքսիկացիան։ Խորհուրդ չի տրվում օգտագործել պարացետամոլ, որը շատ տարածված է։ Սա լյարդի համար տոքսիկ պրեպարատ է։ Առավել եւս ալկոհոլ օգտագործած անձի համար կրկնակի ռիսկ է պարացետամոլի օգտագործումը, քանի որ առաջանում է ավելի խորը ինտոքսիկացիա, դեղորայք, գումարած ալկոհոլ։ Խորհուրդ ենք տալիս զերծ մնալ ալկոհոլի չարաշահումից։ Փորձեք պահպանել ձեր գեղեցիկ կառուցվածքը, չավելացնել հավելյալ կիլոկալորիաներ։ Ամանորի կապակցությամբ բոլորիդ շնորհավորում ենք, մաղթելով քաջ առողջություն եւ երջանկություն։ Իսկ այժմ մեր եթերում կհայտնվեն ձեր հարցերը։ Եթե դուք ևս հարցեր ունեք, ապա կարող եք դրանք հղել կյանքի @am էլեկտրոնային փոստին։ Լսում ենք։ Ինչպես կանխել ու վերացնել ստամոքսի եւ 12 մատնյա աղու բորբոքային հիվանդությունները։ Ինչ խորհուրդ կտաք։ Անժելա Մինասյան։ Ստամոքսի եւ 12 մատնյա աղիների բորբոքման ժամանակ ժողովրդական բժշկությունը խորհուրդ չի տալիս ոչ մի դեղորայքային բուժում։ Ասում են, որ այս դեպքում մարդու հոգին հանգիստ չի, այսինքն պետք է առաջին հերթին մինչ բուժումը սկսելը խորհուրդ է տրվում ներվային համակարգը հանգստացնող միջոցներ օգտագործել, նոր հետո անցնել բուն պատճառին։ Այս դեպքում խորհուրդ է տրվում օգտագործել պուստիրնիկի եւ վալերիանայի արմատներից պատրաստված թուրմը։ Որոշ ժամանակ օգտագործելուց հետո, երբ ներվային համակարգը, ստրեսները արդեն վերջացել են, այդ դեպքում սկսվում է նոր արդեն բուն բուժումը։ Իսկ բուժումը կատարվում է, իրականացվում է խոտաբույսերի, սննդակարգի եւ ներվային հանգստության միջոցով։ Հաճախ խորհուրդ են հարցնում, թե ինչ սնունդ կարելի է օգտագործել։ Այս դեպքում չի կարելի օգտագործել այն ամբողջ բաղադրությունը, այն ամբողջ սննդակարգը, որը կա մեր ցանկում, այլ պետք է զերծ մնալ եւ օգտագործել անպայման կաթնաթթվային սնունդ օգտագործել, այսինքն պետք է օգտագործվի մածունը մեր, նարինեն, կաթնաշորը, կեֆիրը, իսկ քաղցրեղենից խորհուրդ է տրվում միայն օգտագործել մեղր։ Իսկ հաճախ նաև, եթե մեղրը առաջացնում է այրոցներ, ժոգաներ, ապա այդ դեպքում պետք է օգտագործվի վարսակի մի քանի հատիկ, բերանի խոռոչում, ծամում եք, ծամում եւ վերջում փափկելուց հետո դուրս նետում։ Իսկ մեղրը պետք է օգտագործվի այսպես, 1 թեյի գդալին 1 բաժակ ջուր եւ գոլ վիճակով։ Հաճախ նաև երեկոյան ուշ ժամերի առաջանում է ցավ, դա կոչվում է իհարկե սովի ցավ, երբ ցավային սինդրոմը չի թողնում, որ դուք հանգիստ քնեք։ Խորհուրդ է տվում այդ դեպքում անպայման օգտագործել 1 թեյի գդալ մեղր 200 գրամ գոլ ջրի մեջ եւ 1 թեյի գդալ ալոեի լուծույթ։ Այս դեպքում պետք է նաև ժողովրդական բժշկությունը խորհուրդ է տալիս օգտագործել ամեն առավոտյան 200 գրամ գոլ ջուր, եռացրած սառեցրած գոլ ջուր, որովհետև այն մաքրում է ամբողջ
թույները ստամոքսի եւ նպաստում է աղեստամոքսային տրակտի նորմալ աշխատանքին։ Ժողովրդական բժշկությունը խորհուրդ է տալիս այս հիվանդության դեպքում օգտագործել կարտոֆիլի ջուր, այսինքն 3-4 կարտոֆիլ խաշելուց հետո ջուրը չեք քամում, օգտագործում եք 100 գրամից օրը 3 անգամ ձեր ստամոքսաղիքային տրակտը հրաշալի կգործի եւ կնորմալանա իր ֆունկցիան։ Քանի որ ամանորյա տոներ են, ուրեմն խորհուրդ եմ տալիս չչարաշահել սնունդը, օգտագործել միայն թարմ նոր պատրաստված աղցաններ, օգտագործել այն սնունդը, այն պատրաստվածը, ինչը օգտակար է առողջության համար, որովհետև յուղոտ, կծուն, թթուն, դուք գիտեք, ստամոքսի համար բավականին վատ է անդրադառնում, հետևանքները ավելի բարդ են եւ խնդրվում է չշարաշահել անպայման շամպայնը, որը բավականին վատ է անդրադառնում ստամոքսաղիքային տրակտի վրա։ Եվ ուզում եմ շնորհավորել մեր հայրենակիցներին, ցանկանալ առողջություն, երկար կյանք եւ հաջողություն։ Համոզված եմ, որ ձեզանից շատերը այժմ տոնածառն են զարդարում, իսկ տանտիկինները արդեն սկսել են համեղ կերակրատեսակներ պատրաստել, կամ շտապում են խանութ վերջին գնումները կատարելու, իսկ այսօր մեր եթերում կփորձենք պարզել, թե ինչպես է պետք դիմավորել 2013 թվականը, այսինքն ջրային սևոցի տարին, ինչ կերակուրներ մատուցել հյուրերին եւ ինչպես զարդարել սեղանը։ 2013 թվականը ըստ չինական հորոսկոպի ջրային սևոցի տարի է։ Այն պետք է յուրահատուկ կերպով դիմավորել։ Ամանորի սեղանը պետք է շատ գեղեցիկ լինի, իսկ ուտեստները նրբահամ։ Այս տարի խորհուրդ է տրվում սեղանին ունենալ ջագարից պատրաստված ուտեստներ։ Իդեպ, եթե ջագարի միս եք գնել, ապա լավ կլինի նախապես սառեցնեք այն մի քանի օր, ապա հալեցնեք, որպեսզի միսը ավելի փափուկ դառնա։ Խորհուրդ է տրվում սեղանին ունենալ արծաթագույն սպասք կամ սկուտեղ, որի վրա էլ կմատուցեք հիմնական ուտեստը։ Տոնական սեղանին լավ կլինի, եթե առկա լինեն ձկնային ուտեստներ, որոնց առկայությունը եւ խրախուսելի է եւ օգտակար։ Շատերն են ասում, որ 2013 թվականը լինելու է իմաստության եւ երազանքների իրականացման տարի, դե իսկ մենք ինչպես տրամադրվենք, այնպես էլ տարին կշարունակի իր անակնկալները մատուցել մեզ։ Եվ այսպես 2013 թվականը ըստ չինական հորոսկոպի պետք է անցկացնենք ընտանիքի անդամների կամ ընկերների հետ ջերմ մթնոլորտում բարձր տրամադրությամբ։ Հագուստից նախապատվությունը պետք է տալ ավելի մուգ գույներին, բայց դա բնավել չի նշանակում, որ չեք կարող կրել, ասենք, կապույտ զգեստ։ Խրախուսելի է նաև փայլուն հագուստը։ Տան զարդարման հարցում կարելի է օգտվել տարբեր փայլուն եւ վառ ձյունիկներից։ Իսկ այժմ անդրադառնանք ամանորի սեղանի զարդարմանը, ինչպես զարդարենք այն, որպեսզի գոհացնենք 2013-ի խորհրդանիշ ջրային սևոցին։ Դիտում ենք։ Ամանորի սեղանը տոների կարևորագույն խորհրդանիշներից մեկն է, այնպես որ այստեղ ամեն ինչ կարևոր է, սկսած զարդարման պարագաներից եւ ավարտած կերակուրներով։ Խրախուսելի են բյուրեղյա, արծաթե, ոսկեզոծ սպասքը։ Քանի որ 2013 թվականը ջրային օդի տարի է, ուստի կարող եք ձեզ շրջապատող մթնոլորտը ջրային էլեմենտներով զարդարել, օրինակ ջրային մոմերով, ծովային խեցիներով, աստղիկներով։ Եթե հետևում եւ հավատում եք, որ խորհրդանիշները կարող են ձեզ հաջողություն բերել, ապա ձեռք բերեք նաեւ օդի արձանիկ, սակայն ոչ մետաղյա։ Ցանկալի է փայտե, ապակե կամ կավե։ Սեղանին անպայման մոմեր վառեք։ Նոր տարվա գիշերը կարող եք օգտվել տաք կերակրատեսակներից, իսկ արևելյան ծագում ունեցող համեմունքների արկայությունը դրանցում էլ ավելի կգոհացնի օդին։ Իհարկե լավ կլինի, եթե մենք ամեն ինչ ճիշտ ժամանակին հասցնենք եւ գեղեցիկ կերպով մատուցենք, բայց ամեն դեպքում հիշեք, որ կարևորը բարձր տրամադրությունն է։ Քիչ է մնում, որպեսզի հրաժեշտ տանք 2012 թվականին, սակայն մինչ այդ եկեք դիտենք, թե ինչպես են դիմավորում նոր տարին մեր մոլորակի այլ բնակիչները։ Տարվա լավագույն տոնին Եվրոպան երկար է պատրաստվում։ Արդեն դեկտեմբերի սկզբին մարդիկ զարդարում են իրենց բնակարաններն ու շենքերը։ Իտալիայում, Միլանում, գոթական ոճի տաճարի կողքին ամեն տարի տոնածառ է տեղադրվում, որը զարդարված է ամանորը խորհրդանշող պուանսետիա ծաղիկներով։
Իտալիայի շուկաներում լեփ-լեցուն են ձկնատեսակները, զանազան մրգերը։ Իտալացիները այդ օրը տանից դուրս են նետում անպետք եւ հին իրերը, սկսելով տարին նոր ուժով։ Շվեյցարիայում եւս շատ մեծ ուշադրություն են դարձնում ձևավորմանը, որը նկատելի է շատ շենքերի պատշգամբներից, իսկ Եղևնին զարդարված է Սվարովսկու քարերով, որոնցից յուրաքանչյուրը բավականին թանկարժեք է, բայց անշուշտ գեղեցիկ։ Զարմանալին այն է, որ այսպիսի շքեղ տոնածառը ոչ ոք չի հսկում եւ մարդիկ չեն էլ մտածում խախտել նման գեղեցկությունը եւ վնաս հասցնել պետությանը։ Փարիզում ամանորի տոներին կրկնապատկում է զբոսաշրջիկների քանակը, որտեղ այս օրերին վաճառվում են ցանկացածի նախասիրությանը համապատասխան եւ տարբեր գույնի եղևնիներ, իսկ Էյֆելյան աշտարակը զարդարվում է հազարավոր լույսերով, որոնց գույնը ժամերի հետ փոփոխվում է, իսկ ամանորի գիշերը լազերային շոու է ցուցադրվում։ Անգլիայում հեքիաթների թեմատիկայով բեմադրություններ են բեմադրվում, միմյանց շնորհավորական բացիկներ հղում։ Իդեպ, նման բացիկների գաղափարը ստեղծվել է հենց Անգլիայում։ Ուշադրություն, ամանորի տոներին ընդառաջ անակնկալները Դելտա կլինիկում շարունակվում են։ Ողջ օրգան համակարգերի համակարգչային ախտորոշում, որը կիրականացվի բացառիկ գնով, ընդամենը 5000 դրամ։ Շտապեք օգտվել ձեզ ընձեռված այս առաջարկից։ Տեղեկացեք ձեր օրգանիզմի ընդհանուր վիճակի մասին։ Հասցե Թամանյան 6 Կասկադի հարևանությամբ։ Հեռախոսահամար 500 560։ Հաղորդմանը սպասարկում է Մանիա գեղեցկության սրահը, հեռախոսահամար 226042։ Դե իսկ Հայաստանում նոր տարին դիմավորում են ընտանիքի անդամներով, համեղ կերակրատեսակներով գեղեցիկ սեղանների շուրջ։ Մեր ստեղծագործական խումբը շնորհավորում է բոլորիդ նոր տարին, ցանկանում, որ 2013-ը լինի սիրո, բարության եւ որ ամենակարևորն է առողջ տարի։ Կհանդիպենք։